պոլիկլինիկաների վերանորոգման մասին սովորական դարձած խոստումներ գրեթե բոլոր քաղաքական ուժերը ունեն, սակայն կան նորարարություններ։ Ինչ են առաջարկում առողջապահության ոլորտի մասին կուսակցությունները։ Քաղաքացիական պայմանագիրը խոստանում է Երևանում կառուցել ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխանող բժշկական կենտրոն, բայց թե որտեղ, ինչ միջոցներով եւ երբ չեն ասում։ Տեսա, որ մի քիչ ցած խարխուլ է մեր վիճակը, կարող է ծեց ուտենք հեսա ու փախած։ Բացի սովորական դարձած շենքային պայմանների բարելավման մասին խոստումներից, Տիգրան Ավինյանի թիմը խոստանում է նաև առողջապահական գրագիտության բարձրացման և կարողությունների զարգացման նպատակով դպրոցներում և մանկապարտեզներում իրականացնել համապատասխան մասնագետների վերապատրաստում, ուսուցիչ կենսաբանների և բուժքույրերի կրթում։ Ազգային առաջընթաց կուսակցությունը ցանկանում է համայնքներում կազմակերպել զանգվածային լուսավորչական միջոցառումներ, ինչպես նաև բարձրացնել բուժհաստատությունների վարկանիշը, որ երիտասարդ մասնագետների համար գրավիչ լինի այնտեղ աշխատել։ Հարցակ ժամանակները շարունակվում են, երբ մարտիկային որոշում են 100-ից 60 խփեն, 70 խփեն, 80 խփեն, 50 խփեն։ Արդար Հայաստանն առաջարկում է դպրոցական ճաշարաններում աշակերտների համար սննդի վաճառքը կազմակերպել ըստ առողջ ապրելակերպի չափորոշիչների։ Առողջ Երևան ծրագրի շրջանակներում ապրելու երկիրը նպատակ ունի պոլիկլինիկաների աշխատանքների երկարաձգում մինչև երեկոյան 8-ը, 5 տարում 20 հանրային անվճար բաց լողավազանի կառուցում, իսկ կանգառներում և հանրային տարածքներում օդի մաքրման կայանի տեղադրում։ Այսօր իրենք մեր իգտիշխան տարածքները իշխում են մեր ճշնամիները։ Ուժը հայրենիաց կուսակցությունը խոստանում է, որ Երևանի առողջապահական կազմակերպություններում բնակչությանը համակարգչային և մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի ծառայությունն անվճար կդառնա։ Այսքանն էին առողջապահության մասին ընտրության մասնակիցների ծրագրային դրույթները, շարունակեք հետևել Սիվիլնետին և առողջ եղեք, կհանդիպենք։